Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, մեծարգո վարչապետ Հարգարժան նախագահություն, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի գործընկերներ, ազգային ժողովի քննարկմանը ներկայացվում 2023 թվականի պետական բյուջեի նախագիծը։ Այն Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-2026 թվականների գործնեության ծրագրի երկրորդ ամբողջական տարվա բյուջեն է։ Նախագծի հաստատմամբ ֆինանսավորում կապահովի այն ծրագրերի եւ միջոցառումների համար, որոնց իրականացումը կարձանագրի անհրաժեշտ առաջընթաց կառավարության ծրագրով սահմանված նպատակների ուղղությամբ։ 2023 թվականի բյուջետային ծրագրերի հիմնական առանցքը շարունակելու է լինել անվտանգային միջավայրի, տնտեսական հզորացման, մարդկային կապիտալի զարգացման եւ մեր քաղաքացիների սոցիալական պաշտպանվածության ամրապնդումը կառավարության ծրագրով սահմանված թիրախներին համահունչ։ Արագ տնտեսական զարգացումն այլ ընտրանք չունի։ Ազգային ժողով ներկայացված բյուջեի նախագծի հիմքում ընկած հարկաբյուջետային քաղաքականությունն ուղղված է այդ նպատակին։ Հարկային եկամուտների ավելացումը, ծախսային ծրագրերի նպատակայնության բարձրացումը, բյուջեի ֆինանսավորման նպատակով նոր փոխառու միջոցների ներգրավման եւ արկա պարտքի կառավարման արդյունավետության բարձրացումը հարկաբյուջետային քաղաքականության այն հիմնական ուղղություններն են, որոնք պետք է միտված լինեն մասնավոր հատվածի արագ զարգացմանը եւ ձևավորեն դրան նպաստող մակրոտնտեսական միջավայր։ 2023 թվականի բյուջեի նախագիծը մշակվել է միջազգային եւ տարածաշրջանային դժվարին մարտահրավերների պայմաններում։ Վերջին 1 տարվա ընթացքում համաշխարհային տնտեսական միջավայրը դարձել է ավելի անկայուն, միջազգային առևտուրը դանդաղել է, փոխադրումները դարձել են ավելի ծախսատար եւ ժամանակատար, ապրանքների եւ ծառայությունների գները շարունակում են աճել ամբողջ աշխարհում։ Նշված պայմանները բացասաբար են ազդել մեր տնտեսական միջավայրի վրա եւ բարձրացել մակրոտնտեսական ռիսկերը։ Չնայած թվարկված անորոշություններին կարող ենք փաստել, որ այս տարվա տնտեսական ակտիվությունը գերազանցել է տարեսկզբից ի վեր քննարկված բոլոր սպասումները։ 2022 թվականի 9 ամիսների ընթացքում տնտեսական ակտիվությունն աճել է 14.1%-ով, ինչի արդյունքում պետական բյուջեն սկզբնապես սահմանված հարկային եկամուտների պլանը գերակատարվում է։ Դա թույլ է տալիս ոչ միայն նախատեսված ծավալով ֆինանսավորել այս տարվա բյուջետային ծախսերը, այլև հատկացնել լրացուցիչ ֆինանսական միջոցներ անվտանգային, տնտեսական եւ սոցիալական նոր ծրագրերի համար, ինչպես նաեւ արագացնել կառավարության հնգամյա ծրագրով սահմանված նպատակների իրագործման ընթացքը։ Այժմ արդեն կարող ենք ասել, որ այս տարվա տնտեսական աճը կարող է դառնալ վերջին 15-20 տարիների ընթացքում արձանագրված ամենաբարձր աճի ցուցանիշներից մեկը, գտնվելով համախառ ներքին արդյունքի 13-14% իրական աճի սահմաններում։ Արդյունքում 2022 թվականի համախառ ներքին արդյունքը դոլարային արտահայտությամբ կարող է գերազանցել 19 միլիարդ ԱՄՆ դոլարային համարժեք սահմանը, իսկ մեկ շնչին ընկնող համախառ ներքին արդյունքը 6500 ԱՄՆ դոլարը, նախորդ տարվա նկատմամբ արձանագրելով մոտ 1800 դոլարային համարժեք աճ։ 2023 թվականի բարձր տնտեսական աճի ցուցանիշը պետք է լինի կառավարության բարեփոխումների եւ հատկապես տնտեսական քաղաքականության արդյունավետության չափման հիմնական ցուցիչը։ Կլինեն նաեւ դժվարություններ։ Այս տարվա դրական զարգացումների արդյունքում ձևավորվող բազայի նկատմամբ բարձր տնտեսական աճի հասնելը պահանջում է հետևողականորեն խորացնել իրականացվող բարեփոխումների ընթացքը եւ հաղթահարել զգալի դժվարություններ, սակայն դա չի նվազեցրել կառավարության նպատակադրումների նշաձողը։ 2023 թվականի համար թիրախավորվում է տնտեսական աճի բարձր ցուցանիշ՝ համախառ ներքին արդյունքի 7% իրական աճ։ Դժվարին մարտահրավեր է այն, որ այսպիսի բարձր տնտեսական աճը պետք է ձեռք բերվի զսպող դրամավարկային քաղաքականության պայմաններում։ Ինչպես գիտեք, այս տարվա գնաճի տեմպերը շարունակում են մնալ բարձր, գտնվելով 9%-ի սահմաններում։ Դրամաբանական է, որ 2023 թվականի ընթացքում Կենտրոնական բանկը պետք է շարունակի բարձր տոկոսադրույքների քաղաքականությունը, ձգտելով հաջորդ տարեվերջին վերադառնալ գնաճի համար օրենքով սահմանված 4% չափին։ Նշված քաղաքականությունը որոշ չափով կսահմանափակի տնտեսության իրական հատվածին առաջարկվող ֆինանսական ռեսուրսները եւ դրանք հասանելի կմնան հատկապես այնպիսի տնտեսական ծրագրերի համար, որոնք ունեն բարձր եկամտաբերություն եւ կարող են հաղթահարել ավելացող ֆինանսական ծախսերը։ Այս կապակցությամբ կարևոր է պարզաբանել, թե ինչպիսին են լինելու կառավարության այն քաղաքականությունները, որոնք պետք է նպաստեն որակյալ տնտեսական ակտիվության խթանմանը։
բարձր տոկոսադրույքները կարող են հետաձգել երկարաժամկետ ներդրումային ծրագրերի համար նոր վարկերի ներգրավումը։ Նշված ըմեղմելու նպատակով կառավարությունը կշարունակի ընդլայնել ներդրումային վերազինման ուղղված մասնավոր ծրագրերին աջակցությունը տեխնոլոգիական հոսքագծերի եւ սարքավորումների նորացման ուղղող վարկերի տոկոսները սուբսիդավորելու եղանակով։ Այս ձևով կառավարությունը կխրախուսի որակյալ ներդրումային որոշումները եւ կխթանի արտադրողականության բարձրացման ուղղությամբ կազմակերպությունների որոշումների արագացումը։ Ուզում եմ պարզաբանել, որ միայն այս ծրագրով եկող տարվա պետական բյուջեում նախատեսված աջակցության միջոցները կգերազանցեն 11 միլիարդ դրամը։ Շարունակում են առկա լինել նաև արտաքին միջավայրի հետ կապված զգալի մարտահրավերներ։ Մեր արտահանման հիմնական շուկաներում Ռուսաստանի Դաշնությունում, Եվրոգոտում, Չինաստանում եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում տնտեսական աճի միջավայրային ռիսկերը շարունակում են մնալ բավական բարձր։ Հատկանշական է, որ այս տարեսկզբից ի վեր 2023-ի տնտեսական աճի վերաբերյալ փորձագիտական կանխատեսումները դառնում են ավելի զգուշավոր։ Կանխատեսվում է, որ 2023-ի ընթացքում Ռուսաստանի Դաշնության տնտեսությունը կկրճատվի 2.3%-ով, Եվրոգոտում տնտեսական աճը կկազմի ընդամենը 0.5%, Չինաստանում 4.4%, իսկ ԱՄՆ-ում 1%-ի սահմաններում։ Ընդհանուր առմամբ, հաջորդ տարվա ընթացքում գլոբալ տնտեսական աճը կկազմի 2.7%, ինչն ավելի ցածր է այս եւ նախորդ տարվա տնտեսական աճի ցուցանիշներից։ Համաշխարհային միջավայրի առընչությամբ առկայն նաև դրական փոփոխությունների կանխատեսումներ, այդ թվում պարենի համաշխարհային գների նվազման, միջազգային փոխադրումների շուկաներից եկող լոգիստիկ ծառայությունների հուսալիության բարձրացման, դրանց գների նվազման վերաբերյալ։ Այս գործոնները կարող են նպաստավոր լինել 2023 թվականի ընթացքում արտաքին առևտրի ակտիվացման եւ դրա ազդեցությամբ տնտեսական աճի համար։ Գալիք տարվա բարձր տնտեսական աճի եւ մասնավոր հատվածի զարգացման պայմանների բարելավման հարցերին անմիջականորեն կապված են հարկային քաղաքականության եւ հարկային վարչարության ուղղությամբ անելիքները։ Թերևս պետք է ընդգծել, որ մասնավոր հատվածի մրցունակության որոշիչ հարկային գործոններից մեկը եկամտային հարկի դրույքաչափը շարունակելու է նվազել 1%-ային կետով, դառնալով ավելի նպաստավոր մասնավոր հատվածի ծրագրերի համար։ Մյուս հիմնական հարկատեսակների դեպքում հիմնական դրույքաչափերը կմնան անփոփոխ, իսկ հարկային եկամուտների ավելացումն առավելապես տեղի կունենա հարկային վարչահարության արդյունավետության բարձրացման եւ հարկման համահավասարությունն ընդդայնելու արդյունքում։ Պետական եկամուտների բարելավումը լինելու է հարկային քաղաքականության եւ վարչահարության հիմնական նպատակը։ Կառավարության ծրագրով սահմանված հիմնական մակրոտնտեսական թիրախներից մեկը համախառ ներքին արդյունքի նկատմամբ հարկերի հավաքելիության ցուցանիշի աճն է։ Նախատեսվում է 2026 թվականին հասնել հարկերը համախառ ներքին արդյունքի նկատմամբ 25%-ը գերազանցող ցուցանիշի։ 2021-ին այն կազմել է 22.7%, իսկ 2023-ին ծրագրային թիրախը 23.7%-ն է։ Թերևս այստեղ կարևոր է կատարել մեկ համեմատություն։ Սկսած 2010 թվականից հարկեր համախառ ներքին արդյունք ցուցանիշը ավելի բարձր արժեք արձանագրել է 2013-ին։ Ընդ որում, այդ ժամանակահատվածում արտահանողներին վերադարձված ավելացված արժեքի հարկի գումարները պետական բյուջեում հաշվառվում էին որպես ավելացված արժեքի հարկից եկամուտ։ Եթե այդ գումարը նվազեցնենք 2013-ին արձանագրված փաստացի հարկման համախառ ներքին արդյունքի նկատմամբ ցուցանիշից, ապա մեր ներկա հաշվառման հետ համադրելի դարձնելու նպատակով, ապա այդ տարվա ընթացքում հարկերը համախառ ներքին արդյունքի նկատմամբ կազմած կլինեին 21.4%, սակայն դրանք հետագայում նվազել եւ 2017 թվականին կազմել են 20.6%։ Այս ցուցանիշը կգտնվի համախառ ներքին արդյունքի 23.2%-ի սահմաններում։ Եթե ներառենք նաեւ հիպոտեկային տոկոսավճարների գծով մեր քաղաքացիներին վերադարձվող եկամտային հարկի գումարները, ապա այդ ցուցանիշը կգերազանցի համախառ ներքին արդյունքի 23.4%-ը։ 2018 թվականից ի վեր հարկեր համախառ ներքին արդյունք ցուցանիշի 2.8%-ային կետով բարելավումը կարևոր ձեռբերում է, հատկապես հաշվի առնելով, որ նույն ժամանակահատվածում տեղի են ունեցել եկամտային հարկի եւ շահութարկի դրույքաչափերի էական նվազեցումներ։ Հարկային եկամուտների ավելացումը, հատկապես երբ այն տեղի է ունենում հիմնական հարկային դրույքաչափերի նվազեցման պայմաններում, բացի բյուջետային սեփական եկամուտներով ապահովելու կարևոր գործառույթից, ունի նաև տնտեսական կարևոր նշանակություն։
Հարկերի ավելացումը տեղի ունենում տնտեսության այն հատվածներից, որտեղ մինչ այդ հարկերը վճարվում էին օրենքով սահմանվածից պակաս չափով։ Հարկահավաքման բարելավումը արտոնությունների զրկում է այն տնտեսվարողներին, որոնք հարկերը քիչ վճարելու արդյունքում անհավասար մրցակցային առավելություն ունեին, օրինապահ հարկ վճարողների նկատմամբ։ 2023 թվականին հարկերի վճարման բարելավումը ունենալու է հարկման հավասար պայմանների ամրապնդման և արդար տնտեսական մրցակցության արմատավորման կարևոր նշանակություն։ Ինչպես է դա կատարվելու։ Հատկապես կարևոր ենք համարում, որ 2023 թվականը պետք է դառնա անկանխիկ դրամաշրջանառության օրենքի կիրառության առաջին ամբողջական տարին, ինչն իր հերթին պետք է բերի հաշվառվող տնտեսության ծավալների զգալի ավելացման։ Տնտեսական գործունեությունը պետք է լինի փաստաթղթավորված և թափանցիկ։ Տնտեսվարող սուբյեկտները և քաղաքացիներն իրենց եկամուտների առնչությամբ պետք է լինեն հաշվետու և կատարեն դրանցից պահանջվող հարկային վճարումները։ Սրանք այն սկզբունքներն են, որոնք ուղղորդող են լինելու այս ուղղությամբ կառավարության անելիքների հարցում։ 2023 թվականի ընթացքում ուժի մեջ կմտնի քաղաքացիների եկամուտների հայտարարագրման օրենսդրական պահանջը, իսկ առաջին անգամ հայտարարագրերը կներկայացվեն 2024 թվականի գարնանը։ Հայտարարագրումը հաշվետվողականության և թափանցիկության մշակույթի ձևավորման կարևոր հիմք է։ Այս միջոցառումն ունի հատկապես մեծ կարևորություն երկարաժամկետ հատվածում վարքագծային փոփոխությունների առումով։ Նախատեսում ենք, որ հարկային մարմինները կնախապատրաստեն և իրենց հայտնի տեղեկություններով լրացված հարկային հայտարարագրերը կներկայացնեն քաղաքացիների հաստատմանը։ Եթե լինեն այնպիսի դեպքեր, երբ քաղաքացիները ստացած կլինեն եկամուտներ, որոնք ներառված չեն լինի հայտարարագրերում, հարկային տեղեկատվական բազաներում առկա չլինելու պատճառով, վերջիններս դրանց վերաբերող տեղեկություններով կճշտվեն, կհաստատվեն և կվերադարձվեն հարկային մարմիններին։ Այս համակարգը պետք է պարունակի նաև մասնակցության խրախուսման միջոցներ, հայտարարությունների համար նախատեսելով վճարած հարկերի որոշ չափի փոխհատուցում, տարբեր ծախսերի, մասնավորապես կրթական և առողջապահական ծախսերին վերաբերող միջոցների նկատմամբ հաշվարկված որոշակի չափով։ Համակարգը կներդրվի փուլերով, նախատեսելով հայտարարտու անձանց աստիճանական ընդլայնում, որն իր հերթին կերաշխավորի հայտարարագրման համակարգի ներդրման սահունությունը։ 2023 թվականին հարկային եկամուտները բյուջեի նախագծով սահմանված են 2 տրիլիոն 204 միլիարդ դրամի չափով։ Այս տարվա սպասվող հարկային եկամուտների նկատմամբ աճը մոտ 280 միլիարդ դրամ է։ Ավելացման 230 միլիարդ դրամը կստացվի գալիք տարում տնտեսական աճի և հարկման բազաների աճի հետևանքով։ Մյուս 50 միլիարդ դրամը կձևավորվի հարկային վարչարարության բարելավման և հավաքագրման արդյունավետությունը բարձրացնելու արդյունքում։ Կանխատեսվում է, որ 2023 թվականի ընթացքում կշարունակեն աճել հիպոթեքային տոկոսների ծավալները։ Նախնական մոտավոր հաշվարկներով դրանց տարեկան մեծությունը կարող է հասնել 60 միլիարդ դրամի։ Եթե նշվածը պետական բյուջեում հաշվարվեր ոչ թե որպես եկամտային հարկից վերադարձ, այլ քաղաքացիներին ֆինանսական աջակցության ծախսային ծրագրերով, ինչպես օրինակ Էկոնոմիկայի նախարարության աջակցության տարբեր ծրագրերով տոկոսների սուբսիդավորման գումարները, ապա եկող տարեվերջին հարկերը համախառ ներքին արդյունքի նկատմամբ կարող էին կազմել 23.9%։ 2023 թվականի բյուջեի նախագծով ծախսերը նախատեսված են 2 տրիլիոն 590 միլիարդ դրամի չափով, ինչը 2023 թվականի համախառ ներքին արդյունքի 27.8%-ն է, կամ 1%-ային կետով ավելին, քան 2022 թվականի ճշտված բյուջեով սահմանված ծախսերն են։ 2022 թվականի ճշտված բյուջեով սահմանված ծախսերի նկատմամբ աճը կկազմի 16.3%։ Ընթացիկ ծախսերը կկազմեն 2 տրիլիոն 43 միլիարդ դրամ կամ համախառ ներքին արդյունքի 21.9%-ը։ Համախառ ներքին արդյունքի համեմատությամբ ընթացիկ ծախսերի հանրագումարը կպահպանվի նույն մակարդակին, ինչ սահմանված է եղել 2022 թվականի համար։ Այս տարվա ընթացիկ ծախսերի նկատմամբ աճը կլինի 11.1%, իսկ տոկոսավճարների գծով ծախսերը 272 միլիարդ դրամ։ 2023 թվականին առաջնային ընթացիկ ծախսերը կկազմեն 1 տրիլիոն 771 միլիարդ դրամ։ Հիշեցնեմ, որ առաջնային են համարվում ընթացիկ ծախսերի այն մասը, որը հանվում է բարկերը սպասարկելու կամ պարտքը սպասարկելու տոկոսավճարների գումարով։
Եվ դրանց առավելագույն մակարդակը որոշվել է որպես ֆիսկալ կանոններով տրված սահմանաչափին համապատասխան մեծություն։ Ընդ որում, այս դեպքում առաջնորդող է եղել դեռևս 2021 թվականի արդյունքներով կառավարության պարտքը համախառնելքի 95 նկատմամբ ցուցանիշը կանոններն են այդպիսին, դրա համար սահմանափակումը դեռևս շարունակում է կոչ լինել 2023 թվականի առնչությամբ։ 2023 թվականի բյուջեով հաստատման ներկայացված կապիտալ ծախսերը կկազմեն 548 միլիարդ դրամ, ինչը մոտ 50%-ով ավելին է, քան 2022 թվականի ճշտված բյուջեով սահմանված ցուցանիշը։ Այն կկազմի համախառն ներքին 85.9%, 2022 թվականի ցուցանիշը գերազանցելով 1.5%-ային կետով։ Նախատեսվում է, որ տնտեսական և սոցիալական ենթակառուցվածքներին ուղղվող կապիտալ ծախսերի մակարդակը 2023 թվականին գերազանցելու է 267 միլիարդ դրամը, կամ կազմելու է համախառն ներքին 82.9%-ը։ Այն 36 միլիարդ դրամով կամ 15.6%-ով ավելին է, քան սահմանված է 2022 թվականի ճշտված բյուջեով։ Մեծ կարևորություն է տրվել պաշտպանական ծախսերին։ Դրանք 2023 թվականին կազմելու են 506 միլիարդ դրամ կամ 35%-ով գերազանցելու են այս տարվա ճշտված բյուջեով սահմանված ծախսերին։ Սոցիալական ոլորտի ծախսերը կկազմեն 648 միլիարդ դրամ կամ մոտ 12%-ով ավելին, քան 2022-ի բյուջեով սկզբնապես սահմանված ֆինանսավորումը և 10%-ով ավելին, քան այս տարվա ճշտված բյուջեով սահմանված ծախսերն են։ Արդյունքում սոցիալական ծախսերը 2023-ին կկազմեն համախառն ներքին 85.7%-ը, պահպանելով այս տարվա մակարդակը։ Այստեղ հարկ է նշել, որ ծախսերի ավելացումը թույլ կտա 2023 թվականի հուլիս ամսից վճարել բարձրացված կենսաթոշակներ նույն սկզբունքով, ինչպես այն կատարվել էր այս տարվա աշնանը։ Զգալի ավելացում է նախատեսվում նաև սոցիալական աջակցության այլ ծրագրերի ուղղությամբ, մասնավորապես կարելի է առանձնացնել ժողովրդագրական վիճակի բարելավման ծրագրերի ֆինանսավորման ավելացումը, ինչը հաջորդող տարվա ընթացքում կազմում է 63.2%։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության համակարգմամբ իրականացվող ծրագրերով 2023 թվականի բյուջետային ծախսերի հանրագումարը կկազմի 250.3 միլիարդ դրամ, ինչը մոտ 23.5 միլիարդ դրամով կամ 10%-ով ավելին է, քան սահմանված է 2022 թվականի պետական բյուջեով։ Գալիք տարվա ընթացքում նախարարությանը հատկացվող լրացուցիչ ֆինանսական միջոցների զգալի մասը շուրջ 16 միլիարդ դրամ ուղղվելու է կրթության ոլորտին։ Ընդհանուր առմամբ 2023 թվականին կրթության ոլորտին, սա ոչ միայն կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության միջոցով, այլև մյուս նախարարությունների կողմից իրականացվող կրթական ծրագրերն են նույնպես, հատկացումները կկազմեն 209 միլիարդ դրամ, կամ 12%-ով ավելին, քան այս տարվա ճշտված բյուջեով սահմանված ծախսերն են։ Առողջապահության ոլորտում ծախսերը կկազմեն 146.4 միլիարդ դրամ, կամ 4%-ով գերազանցելով այս տարվա ճշտված բյուջեով սահմանված ծախսերը։ Դրանք կկազմեն համախառն ներքին 85.6%-ը։ Բյուջեով նախատեսված միջոցներից 11.9 միլիարդ դրամ ուղղվելու է կապիտալ ծախսերի իրականացմանը։ 2023 թվականին կավելանան պետական ծառայողների աշխատավարձերը։ Դա տեղի կունենա նվազագույն աշխատավարձին փոխկապակցված բազային աշխատավարձի չափը բարձրացնելու և ներկայում սահմանված 66.1 միլիարդ դրամը 83.2 հազար դրամ սահմանելու արդյունքում։ Նշված նպատակով բյուջետային հատկացումները 2023 թվականին ավելացվել են 21 միլիարդ դրամով։ Լեռնային Ղարաբաղի վարկային աջակցության չափը 2023-ին կկազմի 144 միլիարդ դրամ։ Այդ չափը սահմանվել է Լեռնային Ղարաբաղի սոցիալական և տնտեսական ծախսերի առաջնահերթություններից ելնելով։ Նշված հատկացումները թույլ կտան իրականացնել աշխատավարձերի, կենսաթոշակների, նպաստների և սոցիալական նշանակության այլ կարևոր ծրագրերի ժամանակին ֆինանսավորումը, ինչպես նաև նպաստել տնտեսական և սոցիալական նշանակության ենթակառուցվածքների զարգացման ծրագրերի իրականացմանը։ 2023 թվականին հարկաբյուջետային քաղաքականության կարևոր գծերից մեկը ֆիսկալ կոնսոլիդացումն է։ Դրա հիմնական էությունը կառավարության պարտքի մակարդակի շարունակական նվազեցումն է, մակրոտնտեսական առումով ավելի անվտանգ և ցածր միջակայքում։ 2022 թվականի համար կանխատեսվող
կառավարության պարտք համախառ ներքին արդյունք 51% ցուցանիշի ցայն կնվազի եւ 2023-ին կկազմի 49.6%-ից ոչ ավելին համախառ ներքին արդյունքի նկատմամբ։ Կարևոր է նշել, որ այս ցուցանիշը կլինի վերջին 5 տարիների ընթացքում կառավարության պարտքի ամենացածր ցուցանիշը, ինչը ֆինանսական հուսալիության շատ կարևոր ազդակ է։ Պարտքի կառավարման որակի բարձրացման եւ դրա հետ կապված ռիսկերը նվազեցնելու քաղաքականությունը ներառում է մի քանի ուղղություններ։ Առաջինը բյուջեի դեֆիցիտի ֆինանսավորման այնպիսի չափն է, որը թույլ է տալիս նվազեցնել համախառ ներքին արդյունքի նկատմամբ կառավարության պարտքի հարաբերակցությունը։ Երկրորդը պարտքի սպասարկման տոկոսավճարների չափի կառավարման հարցն է։ Որքան բարձ են տոկոսավճարների ուղղությամբ կատարվող ծախսերը, այնքան ավելի քիչ միջոցներ կարող են ավելացվել այլ կարևոր ուղղություններով՝ կրթություն, առողջապահություն եւ այլն ծրագրերի ընդլայնման համար։ Երրորդը արտարժիթով ներգրաված պարտքի մեծության սահմանափակումն է փոխարժեքային տատանումների հետ կապված ռիսկերը կրճատելու նպատակով։ Փոխարժեքի էական տատանումների դեպքում արտարժիթով արտահայտված պարտքը կարող է արագորեն ավելացնել պարտքի սպասարկման համար պահանջվող դրամական ռեսուրսների պահանջը։ 2023 թվականի բյուջեի նախագծով առաջարկվել է դեֆիցիտի չափը սահմանել 289 միլիարդ դրամ չափով կամ համախառ ներքին արդյունքի 3.1% չափով։ Հաջորդող տարիներին այն պետք է կախված լինի տնտեսական աճի տեմպից։ 7% տնտեսական աճի պահպանումը թույլ կտա հաջորդ տարիների ընթացքում բյուջեի դեֆիցիտը սահմանել համախառ ներքին արդյունքի 2.5-3% սահմաններում, մի կողմից ծախսերի ֆինանսավորման համար բավարար միջոցներ ապահովելու, և մյուս կողմից համախառ ներքին արդյունքի նկատմամբ կառավարության պարտքը նվազեցնելու համար։ Կառավարության պարտքը դրամային արտահայտությամբ 2023 թվականի ավարտին կկազմի 4.625 միլիարդ դրամ, կամ ինչպես նշեցի, համախառ ներքին արդյունքի 49.6%-ը։ Այս ցուցանիշի հաշվարկի հիմքում ընկած է ԱՄՆ դոլարի նկատմամբ դրամի 436 փոխարժեքը, որը բյուջեն ազգային ժողով ներկայացնելու ժամանակահատվածում որոշված հաշվարկային մեծությունը։ Եթե փաստացի փոխարժեքը լինի նշվածից 5%-ով ցածր կամ բարձր, ապա համախառ ներքին արդյունքի նկատմամբ կառավարության պարտքը կգտնվի 48-ից 51% միջակայքում։ 2023 թվականի ընթացքում կնվազի արտաքին պարտքի կշիռը և այն գալիք տարվա տարեվերջին կկազմի 58.6%, այս տարեվերջի 62.1%-ի փոխարեն։ Պետք է նշել, որ 2018 թվականին կառավարության պարտքի կազմում արտաքին պարտքի մասի կշիռը կազմել է ավելի քան 78% և եկող տարվա համար կանխատեսվող 50%-ից ցածր չափը կառավարության կողմից պարտքի կառավարման քաղաքականության շատ նշանակալի ձեռբերում և արդյունք է։ Պարտքի սպասարկման ծախսերը 2023 թվականին կկազմեն 272 միլիարդ դրամ։ Դրանք բյուջեով սահմանված ծախսերի 10.5%-ն են կամ համախառ ներքին արդյունքի 2.9%-ը։ Այս տարվա տոկոսավճարների նկատմամբ աճը կկազմի համախառ ներքին արդյունքի 0.3%-ային կետ։ Գալիք տարվա համար պարտքի սպասարկման տոկոսավճարների չափը համախառ ներքին արդյունքի նկատմամբ այն սահմանաչափն է, որը դեռևս գտնվում է մակրոտնտեսական տեսանկյունից անվտանգ միջակայքում, սակայն նաև զգուշացնող է հետագա ավելացումներից զգույշ լինելու տեսանկյունից։ Տոկոսավճարների ավելացման հարցում էական ազդեցություն կթողնի պարտքի տոկոսադրույքների ավելացումը, որը սպասվում է թե ներքին և թե արտաքին պարտքի առնչությամբ։ Պարտքի սպասարկման միջին կշռված տոկոսադրույքը այս տարվա 5.2%-ի փոխարեն 2023-ին կազմելու է 6.4%։ Մեկ տարվա ընթացքում 1.2%-ային կետով տոկոսադրույքների ավելացումը պայմանավորված է մի շարք գործոններով։ Սպասվում է, որ գալիք տարում կավելանան արտաքին պարտքի տոկոսադրույքները այս տարվա սպասվող 2.9%-ից հասնելով մինչև 4.1%։ Առաջին պատճառն այն է, որ տոկոսադրույքները շարունակում են ավելանալ միջազգային ֆինանսական շուկաներում և դա ազդում է նոր ներգրավող արտաքին պարտքի տոկոսադրույքների վրա։ Երկրորդ պատճառն այն է, որ մեր պարտքի 18%-ը լողացող տոկոսադրույքով ստացված է և միջազգային շուկաներում տոկոսադրույքների ավելացումը ազդում է ոչ միայն նոր ներգրավող պարտքային միջոցների, այլև պարտքի լողացող տոկոսադրույքով սահմանված մասի սպասարկման ծախսերի ավելացման վրա։
Երրորդ պատճառն այն է, որ արտարժութային պարտքում մեր պորտֆելում դեռևս կան վարկային պայմանագրեր, որոնք նախատեսում են տոկոսադրույքների ավելացում այն ժամանակ, երբ մեզ մոտ աճում է մեկ շնչին ընկնող համախառն ներքին արդյունքը։ Այդ արտոնյալ վարկերը, որոնք անցյալում ավելի արտոնյալ պայմաններով են տրված եղել շնչին ընկնող եկամուտները ցածր լինելու պատճառով, աստիճանաբար մոտեցվում են շուկայական տոկոսադրույքներին։ Եթե այսպիսի վարկերի միջին տոկոսադրույքը 2018-19 թվականներին կազմել է 23-24%, ապա 2023 թվականին այն կազմելու է 3.6%։ Միջին կշռված տոկոսադրույքների վրա ազդել է նաև պարտքի ընդհանուր կառուցվածքում դրամային պարտքի տեսակարգի ավելացումը։ Հաշվի առնելով այն, որ մեր գանձապետական պարտքի տոկոսադրույքներն ավելի բարձր են եւ 10.9% են, քան արտաքին պարտքի միջին կշռված տոկոսադրույքը, որը 4.1% է, պարտքի կառուցվածքում ներքին պարտքի ավելացումը ազդում է կշռված տոկոսադրույքների բարձրացման վրա։ Եվ վերջին էական գործունեությունը ևս այն է, որ կենտրոնական բանկի կողմից վարվող բարձր տոկոսադրույքների քաղաքականությունն ազդում է գանձապետական պատատոմսերի շուկայում տոկոսադրույքների վրա, եւ այդ արդյունքում, օրինակ 2023 թվականներին մեր գնահատականով դրանք 0.8%-ային կետի չափով կլինեն ավելի բարձր, քան եղել են 2021 թվականին։ Ամփոփելով 2023 թվականի հարկաբյուջետային քաղաքականության եւ ազգային ժողովի ներկայացված բյուջեի առանձնահատկությունների ներկայացումը, կցանկանայի նորից առանձնացնել հետևյալը։ Գալիք տարում հարկաբյուջետային քաղաքականությունը մակրոտնտեսական միջավայրին կհաղորդի ավելի բարձր հուսալիություն։ Հարկային եկամուտները կշարունակեն աճել կառավարության ծրագրով սահմանված հնգամյա նպատակին համահունչ։ Պետական բյուջեի դեֆիցիտը կմնա հուսալի կառավարման միջակայքում եւ կնպաստի պետական պարտքի չափով պայմանավորված ռիսկերի նվազեցմանը։ Պետական պարտքը կվերադառնա որակապես նոր համախառ ներքին արդյունքի 50%-ը չգերազանցող միջակայք եւ կբարձրացնի ֆինանսական շուկաների մասնակիցների վստահությունը կառավարության բարկունակության առնչությամբ։ Կառավարության մակրոտնտեսական քաղաքականությամբ քաղաքականությունը կավելացնի ֆիսկալ անվտանգության տարածքը եւ թույլ կտա հետագա անկանխատեսելի իրավիճակներում ցուցաբերել ֆինանսական արձագանքման ավելի բարձր դիմակայունություն։ Բյուջետային ծրագրերն ավելի ուղղակիորեն կփոխկապակցվեն կառավարության գործունեության ծրագրի նպատակներին եւ բյուջետային ծրագրերը կլինեն ավելի արդյունավետ եւ կապահովեն ավելի մեծ հանրային օգուտներ։ Սրանք այն հիմնական ամփոփ եզրակացություններն են, որ կարելի է բնորոշել տարվա բյուջեի նախագծին, իսկ չպարզաբանված հարցերը հուսով եմ հարցերի եւ պատասխանների միջոցով կներկայացնեմ ավելի մանրամասն։ Շնորհակալ եմ։